իրավապաշտպան Արտակ Գալստյանը Facebook-յան իր էջում գրել է. Ապրիլյան քարորիայի հանձնաժողովի շուրջ աղմուկը միտումնավոր զարգանում է։ Հիմնականում թիրախավորված է հանձնաժողովի նախագահը Անդրանիկ Քոչարյանը եւ ինչպես միշտ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վերջիններից մեղադրում են ապրիլյան քարորիայի փաստերը կոծկելու եւ Սերժին ու Խաչատուրովին արդարացնելու հերոսացնելու մեջ։ Ուշագրավ է, որ այս աղմուկը բարձրացվել է այն ժամանակ, երբ հանձնաժողովի զեկույցը դեռ հրապարակված չէ։ Տեղին է հիշել Թումանյանի Կիկոսի մահը ստեղծագործությունը։ Զեկույցը դեռևս չտեսած մարդկանց մի խումբ արդեն կանխատեսել են, որ գնացին մարդի, ունեցան որդի, գդակը Պոպոս, անունը Կիկոս։ Վեր ելան ծառին ու ցած ընկավ քարին. «Վայ Կիկոս ջան, վայ որդի ջան»։ Եվ ամենակարևորը այս ամենի մեղավորը Անդրանիկ Քոչարյանն ու վարչապետն են։ Ոչինչ, որ Անդրանիկ Քոչարյանից բացի հանձնաժողովում կան նաև այլ, այսպես կոչված ընդդիմադիր պատգամավորներ։ Ոչինչ, որ ոչ Անդրանիկ Քոչարյանը եւ ոչ էլ վարչապետը դեռ բացարձակ կարծիք չեն հայտնել եզրակացության մասին։ Ոչինչ, որ ընդհանրը կարծիք է հայտնել այսպես կոչված ընդդիմադիր Լուսավոր Հայաստանի ներկայացուցիչ Գյորգիսյանը։ Միևնույնն է, մեղավոր են վարչապետը եւ Անդրանիկ Քոչարյանը։ Այս պահին չեմ անդրադառնա հանձնաժողովի եզրակացությանը։ Մի պարզ պատճառով, որովհետև բնության մեջ այն դեռ գոյություն չունի։ Երբ կլինի, այն ժամանակ էլ կարծիք կհայտնեմ։ Միակ բանը, որ կասեմ, անձամբ ճանաչելով Անդրանիկ Քոչարյանին, որ այն կլինի փաստարկված եւ ամեն մի տողի տակ կլինի ապացույց։ Ավելացնեմ եւս մեկ բան. Ապրիլյան քննիչ հանձնաժողովը դա քրեական հետապնդում իրականացնող մարմին չէ, որից էլ բխում է, որ եթե կլինեն մարդիկ, ովքեր կունենան փաստեր, որոնցով դիցուք հանձնաժողովի եզրակացության որոշ դրույթներ առերևույթ կհերքվեն, ապա չունեմ ոչ մի արգելք հաղորդում ներկայացնելու իրավապահներին եւ փաստերը ներկայացնեն նրանց, ավելին ինքս պատրաստ եմ անվճար օգնել նրանց։ Սա այն դեպքում, եթե դիցուք ինչ-որ մեկի մտքով կանցնի հայտարարել, որ ինքը ցանկացել է այդ փաստերը ներկայացնի հանձնաժողովին, բայց իրենց չեն լսել։ Այլ կերպ ասած, հանձնաժողովի եզրակայությունը դեռ պատրաստ չէ։ Եթե կան մարդիկ, ովքեր ունեն փաստեր ապրիլյան քարորիայի հետ կապված, դեռ կարող են ներկայացնել քննիչ հանձնաժողովին։ Եթե չեն հասցնի, ապա իրավապահները կան ու կան։ Իսկ այժմ, սիրելի ժողովուրդ, կխնդրեի բոլորին չտրվել սադրանքներին և սպասել հանձնաժողովի վերջնական եզրակայությանը։ Ռեջինա Պրազյանը Facebook-յան իր էջում գրել է. Կես տոպրակ բրինձ ու ձավար բաժանող բարերարի անվան տակ գործող արյունածուց թալանչին այս նկարների չքավոր, խեղճ ու տանջված ժողովրդի հաշվին է հերիք չի հարստացել, դեռ մի հատ էլ փիարվել։ Դուք նկարելուց առաջ թույլտվություն ստացել եք, եղու բրինձ բաժանող, տանից երբևէ առանց պճնվելու դուրս չեկած սարսափելի գեշ սատանի ձիեր։ Զորաբյանը վրայի կաշիները ու պարկերը կտրեց ու գցեց մի կողմ, որ նկարվի հանգիստ։ Իսկ դուք նկարեք խեղճ մարդկանց ինչ ձև հասնի, թե ձեր մարդը Facebook չունի ու իրավունք ունեք նման կերպ նվաստացնելու։ Իմ պապիկին կամ տատիկին մեկը համարձակություն ունենար նկարեր խալաթով, հողաթափերով կամ գիշերանոցով գետնի տակից էլ կգտնեի, հետույքներդ կպատրեի։ Մի անգամ էլ նման ֆորմատի նկար տեսնեմ, էլ չեմ լռելու։ Հատ-հատ վիդեոներ եմ տեղադրելու, թե որ մեկդ ում հետ է քնում ու քանի անգամ։ Տոպրակի վրա պատկերված ամեն մի առյուծը ամսական 300-ից 500 կիլոգրամ միս է զղտկվում։ Մի օր ձեր առյուծների նկարները չտեսանք միս զղտկվում, բայց խեղճ ժողովրդին նկարեք հպարտ առյուծների պատկերը դեպի տեսախցիկ, որ չմտածենք հանկարծ, թե պատահական մարդ է բաժանողը, կորեք աչքիս չերևակ։